Ջեմ բարևներ բոլորին, բարի գալուստ իմ խոհանոց։ Սիրելի ժողովուրդ, ինչև տեստի պատրաստման անցնելը, ուզում եմ սկզբնական շնորհավորեմ հայ կանանց միամսյակը, ամենակարևորը քաջ առողջություն, երջանկություն, սեր, հարգանք, գեղեցիկ եւ սիրված։ Եվ ինչ եմ ուզում ձեր հետ միասին պատրաստեմ այսօր, ինչպես խոստացել էի, բրոկով աղցան, համեղ, թեթև և առողջական սննդակարգին է պատկանում և հիմիկվան համահունչ, թե եղանակին լավ պայծառ արևոտ գառնան օր է։ Տեսախցիկը բերեմ մոտիկ, չեմ ուզում երկարացնեմ, ամեն ինչի մասին բացատրեմ և այսպես սկսենք պատրաստելը, գնացինք։ Բրոկոլին մի փոքրիկ այսպես գլուխ վերցրել եմ, ճիշտ է ասում եմ փոքրիկ, բայց ահագին կստացվի, քանի որ մենք երկուսով ենք և միշտ ես պատրաստում եմ զապասով, որ կարող է հանկարծակի հյուր գա, միշտ էլ այդպես չէ, պատրաստում ենք մի երկու բաժին ավել, նամանավանդ գառնել հետը պետք է պատրաստեմ, այնպես որ այս քամը բավական է, առանձնացնում եմ իրարից, եռման ջրի մեջ եմ գցելու և երկու րոպե ամենաշատը պետք է եւ տա։ Ջուրը արդեն կացավ, ես դրել եմ գազօջախին, այս ծայրի մասը շատ համեղ է լինում եւ առողջական է, կմաքրեմ առանձին, այսպես կհամտեսեմ գազարի պես եւ ուզում եմ առանձին մանր կտորների անել։ Իհարկե նախորոգ լվացել եմ, դրել եմ ցամաքել, նոր եմ օգտագործում այս տեսականի կաղամբը եւ աչքաչափով ինչ կտորների ցանկանում եք, բաժանում եք, քանի որ չեմ մանրացնելու, այլ ուղակի առանձնացնելու եմ եւ ամբողջական այդպես թողնեմ, մանավանդ աղցանի համար, այսպես փոքրիկ կտորների բաժանում։ Իսկ պոչի մասերը կարելի է արիչով հարել, մանրացնել կամ աղալ, այդ տեսականի էլ հետագայում կպատրաստեմ, ուղղակի ես ուզում եմ, որ այս գլխի մասերը կարճոտ լինեն, երկար-երկար չեն վերցնում, կարող է կան մարդիկ օգտագործած չեն համը, չգիտեն, դրա համար ուզում եմ ձեր հետ միասին պատրաստել, հավեսի ընկնեք, կաղամբների շարքին է պատկանում և ամենահարուստ վիտամիններով կաղամբների միջի տեսականների այս բրոկոլին է, ինչքան կարող եք շատ օգտագործեք, մանավանդ գարուն է և ցանկանում ենք եղանակին համապատասխան համահունչ ուտեստներ և տեսականիներ պատրաստել։ Եվ քանի որ տարվա մեծ պահքի ժամանակն է եկել, կարելի է և այս բաղադրատոմսը պահքի ժամանակին օգտագործել։ Ես միշտ պատրաստում եմ այն բաները, որ համեղ է ինձ համար և ցանկանում եմ ներկայացնել ձեզ, որ դուք էլ իմանաք և պատրաստեք, աշխատեք, որ շատ օգտագործեք։ Սրանք ես ինչպես ասեցի, հետո շատ փափուկ է ինքը, պետք չէ, որ ամբողջովին մաքրել, ուղղակի ավել տերերները, կտորները փոկում եմ և կարելի այսպես էլ ուղղակի համտեսեք, հաղցր համի։ Եվ ինչպես ասեցի, կարելի է աղալ կամ հարիչով հարել, մանրացնել, հավկիթով կարելի է ծվածեղի պես պատրաստել, ալայդիների պես պատրաստել, մի խոսքով շատ բաներ կարելի պատրաստել, սա այսպես մի կոմ եմ թողնում և մինչև աղցանի պատրաստմանը սկզբնական դա համար սոուս ենք պատրաստում, որ վերջում վրան ենք լցնելու, վերցնում եմ ձիթա յուղ, եթե չունեք կարող եք բուսական յուղ վերցնել, սոյայի սոուս, կիտրոնի հյութ, համենք տալիս, դուք ինչ համեմունք նախընտրում եք, այն էլ կարող եք օգտագործել, պղպեղների տեսականի եմ հավում, աղի հետը զգուշ ենք լինում, քանի որ սոյայի սոուս ենք ավելացրել, աղացած համե, ամեն ինչը կգրեմ բաղադրատոմսի մեջ, ինչը ինչքան եմ վերցնում, խմելի սունելի մի փոքրիկ, շատ չնչի, լավ խառնում եմ,
հակում եմ, այսպես թողնում եմ, համերը իրար խառնվեն, ինչեր մենք կպատրաստենք մեր աղցանը, վերջում ենք ավելացնելու։ Հիմա կարևորը մեզ համար այսօրվա թեման է բրոկոլիով աղցանը պատրաստել, դրա համար խոզի միսեմ վերցրել և սունկ մարինացրել եմ նախորոգ։ Ես ուղագիցություն եմ տալիս, որ ինչ գարնիր եմ պատրաստելու, հուշում եմ ձեզ, որ կարողանաք պատրաստել, ջերոց եմ ուղարկելու այս ամբողջը։ Սունկը և խոզ միսը ին էջում ես ունեմ մի քանի տարբեր տեսակի մարինացման ձևեր, կարող եք, եթե ցանկանում եք, միանալ նայել աղցանը արագ պատրաստվող է, դրա համար սկզբնական գարնիրն եմ ուղարկում պատրաստվի, որ մինչև աղցանը պատրաստենք և իրար հետ միասին մատուցենք։ Այս մարինադի հյութը չեմ ուզում վրան լցնեմ, արդեն լավ վերցրել է ինչ որ պետք է իրեն սունկը։ Եվ այս հյութի մեջ, որ սունկն ենք մարինացրել, կարտոֆիլն եմ ուզում ուղարկեմ, միջին չափի կարտոֆիլներն են, ամբողջական ուղարկեմ, լավ լվացել եմ, այսպես անցքեր եմ անում։ Մարինադի մեջ թող մնա, հիմա միսն եմ տեղավորում սովորական մեր հայկական ձևով, մարինացրել եմ սև պղպեղ, աղ, կարմիր քաղցր պղպեղ, սրանց բաղադրատոմսերը ես չեմ գրի, միայն աղցանին վերաբերվող բաղադրատոմսը կգրեմ, նորից եմ կրկնում, եթե ցանկանում եք, իմ էջում ունեմ տարբեր տեսակի մարինացրած և խոզի միս և կարտոֆիլ, կարող եք միանալ նայել, եթե չգիտեք ինչպես մարինացնել։ Իսկ լոլիկը և մնացածը աղցանի համար է պետք։ Ամբողջը ուղարկում եմ այստեղ կարտոֆիլը, սոուսի հետ միասին, նորից նույն ջերմաշճանի տակ, ինչպես սունկը, գնում է ջեռոց։ Ջուրը արդեն երկվեց, մի կես թեյի կտավ աղեմ ավելացնում և ուղարկում ենք եռացող ջրի մեջ այս մեր բրոկոլիները։ Ինչպես ասեցի, շատ չենք թողնելու, որ եփվի, ավելի լավ է մի քիչ հումոտ մնա, կամս եփենք շատ։ Այստեղ արդեն առանձին կացայով սառը ջուր եմ վերցել, միանգամից ուղարկելու եմ սառը ջրի մեջ բրոկոլիները, որ կանգնեցնենք եռման պրոցեսը։ Տեսնում եք, կամաց ուզում է, որ եփվի, երկու րոպե եփվում է և փոխանցելու եմ սառը ջրի մեջ և անմիջապես թափում եմ այս ջուրը, ցամքոցի մեջ թողնում եմ, որ ցամաքի։ Գնանք սեղանի մոտ, շարունակենք մեր աղցանի պատրաստումը։ Սկզբնական սուխ եմ վերցնում, իր համը ավելի նուրբ է, սուր համ չունի, եթե չունեք, կարող եք և սովորական սպիտակ սուխը։ Մեկ միջին սուխի կեսը վերցնեմ բավականը, բարակ կիսաոսնաձև կտրտում եմ, ուշադիր եղեք, մի հատ եռման ջրով ուղղում եմ, ամենայն դեպս իր սուր համերը ամբողջովին համում եմ։ Միանգամից եմ վրան լցնում, եթե սպիտակ սոխը լինի, ավելի լավ է եռման ջրի մեջ թողնեք, իսկ քանի որ կարմիր սոխն է ինձ մոտ, ես ուղղակի եռման ջրով վրան լցնում, հիմա այս սոխը ավելացնում եմ այս մեր պատրաստած սոուսի մեջ, և այստեղ նոր ավելացնում եմ բրինձի քացախ, շատ համեղ համ է տալիս և բրոկոլին սասում է այս տեսականի քացախը, կարող եք բալզամիչսկի ուքսուս վերցնել, եթե չեք կարողանա ճարել ոչ մի տեսականի սովորական, ուտեսներին օգտագործվող քացախն եմ վերցնում 9%-անից, մոտավորապես 1 ճաշի։ Եվ այս սոխը մեջը մնում է այս սոուզի, համերը խառնվում են իրար, որ անցնում ենք աղցանի պատրաստման։ Թարմ վարունգ եմ վերցնում և այդքան հաշ չէ, գլոր-գլոր բարակ-բարակ կտում եմ։ Տարան վերցնում եմ, որտեղ այս բաղադրիչները աղցանին պետք է խառնենք, տեղափոխում եմ հերթով իր մեջ, թարմ պղպեղի տեսականիներ եմ վերցնում,
ինչ որ ունենք։ Հիմիկվան համապատասխան և գույները և համը պատրաստում ենք։ Նորից բարակ-բարակ շերտերի բաժանում ենք։ Եթե մեծ է լինել պղպեղը կամ տվյալ բանջարեղենը, արդեն տեսնեք ինչ չափի եք դուք կտրտելու։ Ուղղակի ինձ մոտ հարմար բանջարեղեն են, ես այսպես առանց կիսանելու կտրտում եմ։ Ջրքանվել է բրոկոլին, ավելացնում այստեղ։ Տեսեք, արդեն շատ գեղեցիկ է, հիմիկվան համա պատասխան գույներ են։ Լոլիկը, եթե այս փոքրիկների չեք ունենա, մեծ է ձեր մոտ, նորից բաժանում եք ինչ չափի որ ցանկանում եք։ Սովորության կարևորը միշտ ասում եմ և հիմա էլ եմ ասում, լավ տրամադրությունով, լավ մտքերով, հաճելի ձևով պատրաստում ենք և ստանում ենք համեղ տեսնել տեսականիներ, դա յուրաքանչյուր ինչ ուտեստել ուզում է լինել, շատ համեղ կլինի, եթե մեծ սիրով ենք պատրաստում, իհարկե մատուցման համար էլ գեղեցիկ զարդարում ենք և ստանում ենք համեղ աղցան։ Հիմա մի հատ տեսնում եմ խավարտը պատրաստ է թե ոչ և կամ շարունակենք։ 5 րոպեից մոտավորապես արդեն պատրաստ կլինի և այդ ընթացքում մնում է ավելացնում ենք այս սոուսը մեր աղցանի վրա։ Անուշ բուրավետ հոտերը արդեն ամբողջ խոհանոցով ընկել է, զգուշ ենք խառնում։ Ինչ գեղեցկություն է, տեսքից արդեն հաճելի է, դա համը ինչքան համեղ, շատ չենք խառնում, ուղղակի մի փոքրիկ խառնում, որ սոուսի համերը բոլորին կպնի։ Ամուր չեմ ծածկում, վրան կափարը չթողնում եմ, այդ 5 րոպեվա միջին այստեղ կհավաքեմ, ափսեները կդասավորենք, կտեղավորենք, ամեն ինչը կպատրաստենք, այդքան ժամանակում բավական կլինի, որ աղցանը այդ սոուսի համերը ամբողջովին վերցնի իրեն։ Եթե դուք պահքի համար եք պատրաստում, կարող եք այս էտապը չկատարել, վերջում պանիրեմ քերելու վրան աղցանի, ուղղակի գեղեցկության համար եւ մի փոքրիկ թեթև համ եք տալիս, դա արդեն ըստ ճաշակի պարտադիր չէ, ուղղակի մատուցման համար այդպես ավելի գեղեցիկ կլինի։ Ահա սովորության, արդեն պատրաստ են մեր այսօրվա համեղ և գեղեցիկ և թեթև և առողջական աղցանը։ Մի հատ էլ աղցանը թեթևակի խառնում եմ և տեղափոխում եմ մատուցման ափսեի մեջ։ Արդեն մեր գաղափարով դասավորում ենք, որ գեղեցիկ լինի։ Ինպես անում ենք, որ ամեն գույնն էլ երևա աղցանի վրա, որ հաճելի տեսք ունենա։ Հիմա պանիրն են վրան քերում, ժողովրդյան, տեսեք ինչքան հիանալի գեղեցիկ տեսք ունի, թեթևակի։ Ողջովին չեմ ծածկում այս գեղեցկությունը, բավական է, 10 գրամ պանիր էլ չի գնում։ Հիմա անցնում ենք արտին, ուզում եմ մի քիչ հայկական մեր ձևը տամ, որպեսզի զգանք, որ հայկական խոհանոցում ենք գտնվում, հատ հավաքեմ այստեղ, սոխնել մեր հայկական ձևով մսի վրա, լցնենք և արդեն պատրաստ է մատուցման համար։ Հիմա ամուսինը ստատանքից կգա և անակնկալորենի, ընդհանրապես մեզ բոլորիս է պետք լավ սնվել, նամանավանդ, որ հիվանդացել են և հիվանդանալուց հետո լավ սնունդ է պետք, որ ոտքի կանում են շունը։ Ահա և մեր այսօրվա տեսահոլովակը պատրաստեցինք համեղ աղցան և խավարտը հետը միասին։ Հիմա մնում է համտեսենք, ես գիտեմ, ուղղակի ձեզ համար աշխատեմ բացատրել, ինչ համ ունի այս աղցանը, թե խավարտ մասինը խոսք չկա, մեր հայկական ձևով, ոճով պատրաստեցինք և վայելենք այս համեղությամ արվերցն է, մի փոքրիկ համը կտեսնեմ, հետո կսպասեմ ամուսնից կա իր արժեքին ասի վայելենք։
kicsit vércem van már. Tehát meg láv, vazsi, utokrik, szokrice, pöhpeh néti szakalinére, tjegor ez sapem szírom pöhpeh, nem muszim szed kamcsi szírom, és ez partak szeng sat szírom, koronom, ezt te lényeg partak az, ez piszi bánnéve patrasztum en jév, drász emit kszöngönöm, lecs csengél károk antesel, mire a muszim nerin, Եվ իհարկե տան անդամներին, ովքեր որ կան, չէ որ հարկանքով ուզում ենք փոխացնել բոլորին, որ այսպիսի համեղ ուտեստներ պատրաստենք, համտեսենք եւ ինձնից կողք լինեն։ Մեկ անձի համար ինձ համար վերցրեցի ամեն ինչից, մի քիչ արդեն սեն լցվեց, կամելասի քիչ պատրաստեմ երկու հոգու համար, միշտ էս ապասով պատրաստում եմ, կարող եմ եւ մի 3 հոգի ընդունել։ Ինպես որ համեցեք, ինչը լավի եպվել է, տապակվել է, ամենաշատը կես ժամը աղցանի բաղադրիչները հավաքում ենք, մի 5 րոպե հանգստանում է և վայելում ենք, հիմա փորձում ենք, իհարկե սկզնական բրոկոլին, այսօրվա մեր թեման, քաթախում ենք այս ամեղ սոուսով, որ համը զգանք, խրխրթան է, Ժողովրդյան շատ զգուշեք լինում, 2 րոպե բավական է, համեղությունը եւ էֆեկտը նրանում է, որ խրմ լինի, շատ համեղ է, սոուսը հետը սազում է, շատ պանիրը վատ չէ հետը, հիանալի ուտեստ պատրաստեցինք, այսպիսի տեսականի աղցաններ թե ուտեստներ հիմիկվա ժամանակվան շատ համահուն չէ, պատրաստեք, փորձեք, կտեսնեք, որ շատ համեղ է լինի։ Եվ այս աղցանի հետ իրոք նսի տեսականի շատ համեղ է լինում։ Սոուսի մեջ թաթախում ենք եւ համտեսում։ Այսօր էլ ինչ որ մի բաղադրատոմս, ինչ կամով օգուտ եղած ես, դուք կմեկնաբանեք, կասեք, ինչը ձեր դուրը եկավ, դրեք ձեր լայքերը չմոռանաք։ Միացողներին բարի գալուստ իմ խոհանոց։ Մեր խումբ այս խոհանոցի մասին տարածեք ձեր ծանոթներին, այլ ցանկացած բիզի շատանանք, մեծանա մեր խումբը, ամեն կիրակի հավաքվում ենք, շատ հետաքրքիր ժամանակ ենք անցկացնում։ Այս տեսահոլովակը իհարկե ուշ է տեղադրվելու, բայց եթե որ տեղադրեն, պատրաստ եք սիրով, հոգով, լավ տրամադրությունով, որ ստանաք համեղ ուտեստ։ Գոհացրեք ձեր ընտանիքի անդամներին եւ ինչու ոչ հյուրերին։ Եվ այս կամ մնացեք մինչ նոր հանդիպում, կտեսնվենք։